Բարի երեկո, սիրելի հետևորդներ ջան։ Այսօր լույսերը շուտ տվեցին, երեքից շուտ տվեցին, վարպետը տանագործ է անում, ես էլ գնացել էի աշխատանքի, հասցրել եմ գնալ նաև Վարսահարդարի մոտ, հետո էլի հետ եմ եկել տուն, քանի որ պիտի կենդանիներիս կերակրեի, շատ արագի մեջ այդ ամեն ինչը կազմակերպել եմ, ոյ շատ ցուրտ է, և հիմա էլ գնում եմ մեր գյուղի տոնական տրամադրությանը մասնակցեմ, տոնակատարություն է մեզ սպասվում այսօր, սիրելի հետևորդներ ջան, այս երեկոյան ժամերին բոլորիս տոնական տրամադրություն եմ մաղթում, այսօր մեր գյուղի գլխավոր տոնազարի լույսերը պիտի միացնեն, մեծ համերգ է տեղի ունենալու, շատ եմ ափսոսում, որ չհասցրեցի նաև գնալ և մասնակցել մշակույթի տանը կայանալիք միջոցառումներին, մեր գյուղի շնորհալի երեխաներն են այդտեղ հանդես եկել, այսպես արդեն իսկ լսվում է երաժշտության ձայները և ուզում եմ նախապես ասել, որ երաժշտությունը պիտի անջատեմ, սիրելի հետևորդներ ջան, չգիտեմ ինչպես կլինի ամբողջ ընթացքը, կփորձեմ հնարավորինս լավ տրամադրություն բերել ձեզ, արդեն մոտենում եմ, շուտով կհասնեմ գյուղի կենտրոն և արդեն իսկ կադրից դուրս եմ գալի, դե ինձ սիրելի հետևորդներ ջան, բոլորիս լավ տրամադրություն եմ մաղթում։ Իմ շատ սիրելի հետևորդներ ջան, 1 ժամ ավել է արդեն այստեղ եմ, լավ մթնել եմ, հիմա եկել է իմ համար ամենադժվար պահը, ինչու դժվար, քանի որ ուզում եմ գեղեցիկ ձևով մեկնաբանել, դե գիտեք, ասել եմ արդեն, որ պետք է ընդհանուր ձայնը անջատեմ, խուսափելու համար յութուբյան խնդիրներից, դե գիտեք, եթե երաժշտություն ենք միացնում կողմնակի, հեղինակային իրավունքները թույլ չեն տալիս մեզ, և ես էլ արդեն գիտեմ, տիրապետում եմ այդ բաներին, և իրականության հետ եկեք հարմարվենք, այստեղ ես զրուցակիցներ ունեմ, և արդեն մեզ են մոտենում երեխաներ, որ ուզում են մեզ ողջունել, ողջույն, ողջույնները փոխանցում են նաև ձեզ, սիրելի հետևորդներ ջան, քանի որ երաժշտություն է միացրած, իրենց քաղցր ձայնը նույնպես չի լսվում, գիտեք, որ երեխաների ձայնը նման է զանգակի, միշտ այդպես է ասվում, երեխաները մեր ապագան են, մեր սերն ու մեր երջանկությունն են, իմ թոռնիկները հեռու են այս պահին ինձանից, սիրելի հետևորդներ ջան, շատ կուզեի, որ մոտ լինեին և միասին էլ այստեղ լինեինք, հիմա, որ եկել եմ կիսելու իմ գյուղի տոնական տրամադրությունը ձեր հետ, այս ուրախությունը նաև իմն է, ուզում եմ, որ նկարահանումներս այնպես կատարել, որ թեկուզ և տոնական երգերաշտությունը չլսվի, ամեն դեպքում ձեզ փոխանցեմ տոնական տրամադրությունը, փորձում եմ շուրջս նկարահանել, որ ձեր համար նույնպես հետաքրքիր լինի և շուտով մոտենում է հետհաշվարկի պահերը, հետհաշվարկը կկատարվի և լույսերը կմիանան գլխավոր տոնածառի, բոլորս սպասողական վիճակում ենք և անհամբեր ենք դառնում այդ պահերին, չէ՞ մի պահ, ու շուտով մոտենում է այդ պահը։ Բարձր է բոլորիս տրամադրությունը, ջերմ սափելով հաստատում ենք այդ ամենը, բարձր տրամադրությունը, սափանում ենք, բարձր, ջերմ սափելով, շնորհավոր և սուրծնում, գեղեցիկ, հերաշանակ ընկալներում ենք աշխային, սիրելի բարգան այս գեղեցիկ պահը ձեր բոլորի մասնակցա, և այսպես, հասում ենք 10
եւ միացավ տոնածառի լույսերը մեր գյուղի։ Բոլորը ցնծության մեջ են, բոլորը ուրախանում են այս պահին։ Կադրերը փոքրինչ արագացրել եմ, սիրելի հետևորդներ ջան, քանի որ ընդհանուր ձայնը չկա, գոնե արագացրել եմ, որ այս ընթացքները ուղղակի դիտենք, տեսնենք, թե ինչպես է ընթանում։ Այստեղ են հրավիրված մուլտհերոսները, Սպիտակ մեծ արջուկը, դե իհարկե ձմեռ պապն էլ կգա ընթացքում։ Հնարավորինս ուզում եմ այնպես անել, որ ձեզ փոխանցվի իմ գյուղի տոնական տրամադրությունը, թեպետև այս տարբերակով եմ ձեզ միացել, բայց ամեն դեպքում ես վստահ եմ, որ սա ձեզ դուր կգա։ Հիմա սիրելի հետևորդներ ջան, ես այսպես ուղղակի պտտվում եմ, քանի որ այստեղ հիմնականում փոքր երեխաներն են, հա, եկել են իրենց տատիկ պապիկների հետ, եկել են երիտասարդ զույգերը իրենց գրկի երեխաների հետ, երիտասարդությունն է խումբ հավաքվել եւ իրենք էլ մի կողմ կանգնած վայելում են մեր գյուղի տոնական այս պահերը։ Եվ հիմա ուզում եմ շնորհավորել նորից ու նորից գալիք նոր տարին, 2026 թվականը շուտով մոտենում է, երազանք պահենք, սիրելի հետևորդներ ջան, եկեք երազանք պահենք այս պահերին ու թող որ բոլորիս երազանքները կատարածվեն, իրականանան բոլոր նպատակները։ Երբեմն որ երաժշտությունը անջատվում է, փորձում եմ այդ պահերը նույնպես ձեզ փոխանցել, որ տեսնեք երեխաները ինչքան են ուրախ, ահա այստեղ Սպիտակ արջուկը երեխաների մոտ է, ստանում է երեխաների սերն ու ջերմությունը եւ իհարկե ինքն էլ իր ջերմությունն է փոխանցում։ Հրաշալի է անցնում ամեն մի պահը, ես էլ հոգու խորքում ինձ լավ եմ զգում եւ ուրախանում եմ նույնպես։ Սիրելի բարեկամներ, հարգելի երեխաներ, բարձր է բոլորի տրամադրությունը։ Բարձր է, բրավո։ Եվ հետաքրքիր գեղեցիկ խաղով ենք շարունակում, որի համար ես խոսքը տրամադրում եմ մեր շատ սիրելի ծառայությունին։ Բրավո, խնդրեմ։ Ողջույն երեխաներ, ինչպես է տրամադրությունը։ Չեմ լսում։ Ավելի բարձր։ Լավ, եկեք ծանոթանանք, ես Տարյատունի Մոն եմ, ես տրամադրներ ու մենք միասին կխաղանք շատ խաղեր, իսկ հիմա եկեք ծանոթանանք Կլոնեսայի հետ, Կլոնես արի, Կլոնեսա։ Տեսաք բոլորը Կլոնեսային, բարևեցիք նրան։ Իսկ հիմա եկեք ծանոթանանք Սրտիկի հետ, Սրտի։ Մեր զույգերի, մինի և մինի մաուսների հետ, տեսաք նրան։ Ահա սիրելի հետևորդներ ջան, արջուկը երեխաների հետ պարում է, մուլտհերոսները պարում են երեխաներով շրջապատված, երեխաների սերն ու ջերմությունը մեզ նույնպես փոխանցվում է եւ մենք էլ մի պահ երեխա ենք դառնում։ Հիմա շուտով ձմեռ պապը կգա եւ կտեսնենք ձմեռ պապին։ Ահա սիրելի հետևորդներ ջան, ես էլ կողքից վայելում եմ եւ ուզում եմ ձեզ փոխանցել այս ամենը, ինչ որ այս պահին կատարվում է իմ շնորհ գյուղում։
իմ շատ սիրելի հետևորդներ ջան, տեսակ, որ ասեղ գցելու տեղ չկա, բոլորը դուրս են եկել ուրախանալու, այսօրը հրաշքոր է, այսօրը տարվա մեջ մեկ անգամ է լինում եւ արժե որ տան գործերը թողնելու դուրս գալ, մի լավ տեղին ուրախանալ։ Այստեղ սպիտակ արջուկին եմ ուզում մոտենալ, ուզում եմ ես էլ իր հետ լուսանկարվել, կամ էլ այնպես դասավորել, որ գոնե դուք տեսնեք, թե ինչ հսկա արջուկ ա մեզ հյուր եկել, ահա խնդրեմ սիրելիներս, երեխաները նկարվում են, իդեպ ասեմ, այդ նկարվելը անվճար է եւ բոլորը կարող են լուսանկարվել այս պահին, հավերժացնելու այս հեքիաթային օրը, մուլտհերոսները նույնպես անվճար են իրենց հետ նկարվելը եւ դա շատ գովելի է, ամեն ինչ հովանավորված է մեր ղեկավարության կողմից, այստեղ ես նույնպես կողքից նայում եւ հիանում եմ եւ հերթը ինչի հասնում, որ ես էլ գնամ ու արջուկը ինձ էլ գրկի, ես էլ նկարվեմ, ամեն դեպքում մի փոքր ստացվեց, շրջում եմ այսպես, շրջում եմ եւ վայելում եմ իսկապես, ինչպես որ ասեցի, հոգու խորքում ուրախանում եմ, ընդհանրապես բոլորի ուրախությունը, երբ որ մեր ուրախությունն ենք համարում, դա նույնպես շատ կարևոր է, չէ՞։ Այսպես, սիրելի հետևորդներ ջան, անհամբեր սպասում ենք բոլորս հրավառության պահերին, գիտենք, որ շատ հրաշալի է լինելու այդ պահերը, այսպես եւ ուղղակի վայելում ենք։ Այս ընթացքում նաև հայացքս փնտրում էր Ձմեռ պապին, որ գտնեմ ու Ձմեռ պապի հետ էլ նկարվեմ եւ գտա, այո, իմ ծանոթս է այս պահին նկարահանում, սիրելի հետևորդներ ջան, Ձմեռ պապը, մուլտհերոսները պտտվում են զարդարված տոնածառի շուրջ եւ ես էլ միացա իրենց, այո, հրաշալի։ Մեծ տոնակատարություն է, սիրելի բարեկամներ, եւ այսօրվա գեղեցիկ օրը ձեր բոլորի համար կմնա անմոռանալի հրաշալի մի օր, գեղեցիկ մի օր, այս ջերմությունը հիմա բոլորը ձեր հոգիներում, ձեր սրտերում տանելու եք ձեր հրաշալի օջախների երթով, բոլորիդ գալիք ամանորը եւ սուրբ ծնունդը շնորհավոր լինի, եւ այսօրվա գեղեցիկ հրաշալի օրվա կայացման համար շնորհակալություն այն մարդկանց, ովքեր որ կազմակերպեցին այս գեղեցիկ հրաշալի օրը, այո, կեցե նրանց, ովքեր աջակցեցին այս հրաշալի օրը դարձավ գեղեցիկ իրականություն, սիրելի բարեկամներ, ես շնորհակալություն բոլորին, Ալավերդու համայնքապետարան, բրավո եկեք, ջերմ ծափերով միանգամ ևս մեր շնորհակալությունը փոխանցենք, բարձր ծափարենք, Ես շնորհակալություն հայտնենք մեր համայնքի ղեկավարին, պարոն Դավիթ Խումարշյանին, բարձրեք ծափարում, այո, որպես շնորհակալություն մեր ծափերը։ Սիրելի բարեկամներ, եւ եկեք մեր ծափերը որպես շնորհակալություն փոխանցենք շնորհի վարչական ղեկավար պարոն Սամվել Մկրտումյանին, բրավո, կեցեն այն մարդիկ, ովքեր որ այս գեղեցիկ օրը մեր բոլորի համար դարձրեցին հրաշալի մի օր, գեղեցիկ մի անակնկալ, եւ հիմա բոլոր այն խմբերին ովքեր մասնակցեցին, եւ հիմա շարունակում ենք սպասված գեղեցիկ պահը, գեղեցիկ հրավառությունը շնորհի երկնքում, որի համար սիրելի բարեկամներ, ես խնդրում եմ եկեք բոլորս հավաքվենք այս շքեղ տոնածառի մոտ։ Նորից երաժշտություն է միացվել եւ արդեն մարդիկ մի կողմ են հավաքվում, որպեսզի հրավառությունը կատարվի։ Գնացինք 10, 9 Հետհաշվարկի հետ մեկտեղ սիրելի հետևորդներ ջան բարձր տոնական երգերաշտություն է միացված, թեպետ եւ շատ կուզեի նորից եմ ասում, որ այս բոլորը իրականում ձեզ ներկայացնել, այլ ոչ թե մեկնաբանության տեսքով, արդեն սկսվեց հրավառությունը, եկավ սպասված պահը, այո, եկեք վայելենք, ուղղակի վայելենք սիրելի հետևորդներ ջան, այս պահին երբ որ այս հրավառությունը կայանում էր, անկեղծ ես ձեր մասին էի մտածում, ամեն դեպքում ժողովուրդը մի կողմ է հավաքվել, պահպանելու անվտանգության կանոնները եւ բոլորս վայելում ենք այս հրաշք պահը, նորից ու նորից, անվերջ Իսկական հեքիաթ, այո, յուրահատուկ ձայներով, գունեղ,
Այո։ Երբեմն այս պահին սիրում ենք լռել, նայել վերև ու ժպտալ, լռության մեջ ուրախանալ։ Սիրելի հետևորդներ ջան, նման պահերին իսկապես բառերն ավելորդ են, եւ այս պահին եւս մեկ անգամ ես էլ իմ կողմից ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր համայնքի ղեկավարությանը այս բարձր ուշադրության համար, այս հրաշքը մեզ պարգևելու համար, այս ուրախությունը մեզ պատճառելու համար, անչափ շնորհակալություն։ Հրավառությունն ավարտվելուց հետո նորից է միացել բարձր երգիաշտությունը տոնական երգերով, մոռացված երգերով, տոնածառ ջան, տոնածառ երգով, շատ հին երգեր, որ նորից ու նորից վեր հիշեցինք մենք էլ մեծահասակներով մեր մանկության քաղցր տարիները, եւ արդեն կամաց ես շարժվեմ դեպի տուն, սիրելի հետևորդներ ջան, նաեւ ես իմ կողքին ունեմ զրուցակիցներ, հարևաններ, ծանոթներ եւ կամաց իրենց հետ կշարժվենք ամենքս մեր տներով, հոգու խորքում տանելով մի պատառիկ ուրախություն։ Եվ այդ ուրախությունը ես էլ այս ձևով ձեզ եմ փոխանցում, սիրելի հետևորդներ ջան։ Հայացքս չեմ կտրում տեսախցիկից նայելով ձեզ, գիտեմ, որ դուք էլ շատ ուրախացաք իմ այս պատրաստած վիդեոհոլովակից, բոլորիս բարի դիտում եմ մաղթում, սիրելի հետևորդներ ջան։ Եվ այսպես կամաց քայլերով կշարժվեմ առաջ, թեպետև դժվար է այստեղից հեռանալը, դժվար է հեռանալ ուրախության պահերից, բայց արդեն շատ ցուրտ է եւ պետք է կամաց ցրվենք բոլորս էլ։ Այստեղ նորից ողջունները ստացանք, սիրելիներս, որը շատ գովելի է։ Իմ գյուղում արդեն գրեթե բոլորը գիտեն, որ ես վլոգերությամբ եմ զբաղվում եւ բոլորը գովեստի խոսքեր են ինձ փոխանցում եւ շատ ինձ շոյված եմ զգում, շատ հարգված եմ ինձ զգում, որ կարողանում եմ քիչ թե շատ ներկայացնել իմ գյուղը, իմ գյուղի ժողովրդին, իմ գյուղում կատարվող ամեն ինչը, ասենք, այսպիսի տոնական հարցերը ձեզ ներկայացնել, շնորհի տոնը ներկայացրի, հիմա էլ նոր տարին է մոտենում եւ այսպիսով, սիրելի հետևորդներ ջան, զրուցելով առաջ եմ գնում դեպի տուն եւ արդեն ձեզ էլ ասեմ առայժմ լավ եղեք, միշտ տոնական տրամադրությամբ եղեք եւ քաղցր ու լավ հուշերով առաջ գնանք դիմավորելու գալիք նոր տարին 2026 թվականը։ Այստեղ նույնպես անջատել եմ գլխավոր ձայնը, քանի որ երաժշտությունը դեռևս հնչում է եւ մինչեւ վերջին պահը չեմ ուզում, որ ոչ մի բան խանգարող լինի իմ այս վլոգը տեղադրելուն, ձեզ հասցնելուն, սիրելի հետևորդներ ջան, վայելենք ուղակի, նորից ու նորից բարի դիտում բոլորիս։ Իսկ հիմա, սիրելի հետևորդներ ջան, որպես վերջաբան, ուզում եմ ասել իմ սրտի խոսքը ձեզ, որ երբ որ ձեր համար անձնական երազանք կպահեք, չմոռանաք առաջին հերթին մեր աշխարհին, մեր Հայաստան աշխարհին, մեր ամբողջ երկիր մոլորակին խաղաղության համար երազանք պահել, խաղաղություն հաստատվի գալիք նոր տարուն, սիրելիներս։ Արդեն գնամ հարևաններիս հասնեմ, ու իրանց հետ գնամ, այսքան ճանապարհը։